Երեխաների մոտ ատամնաշարը ինչպիսի խնդիրներ են հանդիպում։ Առավել հաճախ հանդիպող խնդիրներից մեկը դա կաթնատամների վաղաժամ հեռացման արդյունքում առաջացած խճողումն է ատամների։ Վաղաժամ հեռացման բուն պատճառը կամ կարեսով ախտահարումն է, կամ ծնողների ոչ պաշտպան տեղեկացված լինելը, որ ատամը դեռևս ժամանակը չի հեռացնելու։ Մեկ այլ խնդիրը հանդիսանում շնչառական խնդիրները, այսինքն քթային շնչառության անմիջական ամբողջական բացակայությունը կամ մասնակի բացակայությունը, ինչը հանգեցնում է նրան, որ ժամանակի ընթացքում ունենում ենք դիմացնոտային համակարգը, այսինքն տվյալ պարագայում վերին ծնոտի նեղացում, ստորին ծնոտի դիրքի շեղում, ինչը իր հերթին բերում է հետևաբար նաև ատամների դասավորության խախտումների։ Ինչպես քաղցրակերտներին զերծ պահել ատամների վնասումից։ Քաղցրի ուտելու պարագայում գրեթե ամենահեշտ խուսափելու տարբերակը քաղցրի օգտագործումից անմիջապես հետո ջրով ուղղակի բերանի խորոչի ողողումն է, կամ առավոտյան և երեկոյան պատշաճ կերպով ատամների մաքրումը, խոզանակումը, ինչը գրեթե 90% դեպքերում կապահովի բերանի խորոչի իդեալական առողջություն և 6 ամիսը մեկ բարբերաբար մանկական ստոմատոլոգին խորհրդատվության համար դիմել։ Կաթնատամներից հետո հիմնական ատամները դեֆորմացված են։ Ինչի հետևանք է դա։ Հիմնական պատճառները երկուսն են. նախևառաջ, ինչպես քիչ առաջ շեշտեցի, կաթնատամների վաղաժամ հեռացումը, և երկրորդ պատճառը սաղմերի ի սկզբանե սխալ տեղակայումը ծնոտի մեջ, այսինքն մշտական ատամը ի սկզբանե սխալ դիրքավորում է ունենում։ Խուսափելու համար թերևս խորհուրդ է տրվում 8 տարեկանից կամ 7 տարեկանից սկսած դիմել օրթոդոնտի զուտ կոնսուլտացիոն նպատակով, որպեսզի հետագայում ավելի բարդություններից խուսափենք։ Բուժման հիմնական տարբերակները փոքր, այսինքն մանկական տարիքի երեխաների մոտ հանդիսանում են շարժական ապարատների օգտագործումը, գոյություն ունեն սիլիկոնե ապարատներ, որոնք նույնպես շատ խորհուրդ է տրվում անգամ 5 տարեկանից սկսած երեխաների օգտագործել, և արդեն 8-ից մեծ 10-11 տարեկան երեխաների համար արդեն բրեկետ համակարգը լիարժեք համապատասխանում է տվյալ պաթոլոգիաների շտկման համար։